Առաջին Թեսաղոնիկեցին երկրորդ գլուխ 4-6. Առաջին Թեսաղոնիկեցին երկրորդ գլուխ 4-6. Այդ ինչպես մենք Աստվածանից ընտրվեցին, որ ավետարանը մեզ հավատացվի, այնպես էլ խոսում ենք, ոչ թե իբր մարդկանց հաճո լինողներ, այլ Աստծուն, որ մեր սրտերը քննում է, որովհետև երբեք շողոքորթության խոսքերով չեղանք, ինչպես գիտեք, և ոչ էլ ագահության պատճառանքով Աստված վկայ է, և ոչ մարդկանցից փառք խնդրեցին, ոչ ձեզանից և ոչ ուրիշներից։ Փառք չխնդրեցին մարդկանցից։ Սա շատ հետաքրքիր ինքը բան է, բայց ժամանակ չունենք, որպեսզի շատ խոսենք, Հովանու 12:43-ը, 12:43, որովհետև մարդկանց փառքը ավելի սիրեցին, քան թե Աստծո փառքը։ Ես երբ որ այս հատվածները կարդում, անկեղծ իմ ներսից ինչ-որ բան է սենց առաջանում, նախանց մի տեսակում, ոնց կարամ Աստծո փառքը ավելի նվաստացնեմ, որպեսզի մարդու փառքը, կամ այսպես ասեմ, որպեսզի իմ փառքը երևնա։ Մարդկանց փառքը ավելի սիրեցին, քան թե Աստծո փառքը։ Այդպիսին էր Սավուխ թագավորը, նա մեղքեր գործեր փոխարեն ընկներ Աստծո առջև և ներողություն խնդրել, վստահ Աստված կներել, մենք օրինակ ունենք, Աստված իսկապես ներող և ողորմած Աստված է, բայց նա մտածեց, ինչ կմտածեն մարդիկ, ես Սավուխն ասեց, մեղք գործեցի, աղաչում եմ հիմա ժողովրդի ծերերի առաջին ու Իսրայելի առաջին ինձ պատիվ արա, և ինձ հետ արի, դարձիր, որ քո Տեր Աստծուն երկրպագություն անեմ։ Մեղք ես գործեմ, գի Աստծո առաջ, Աստծո առաջ ես մեղք գործեմ, ներողություն խնդրեմ։ Բայց ինքը մտածում էր Սամուելը չթողնի գնա, հանկարծ եթե Սամուելը գնաց, ինքը անպատվելու է մարդկանց ծերերի առաջ և բոլորի առաջ, որտեղ մարգարը են գնաց, խորհուրդն էր, որ Աստված գնաց, և ինքը փորձում էր իր պատիվը փրկեր, քան թե իր հոգին փրկեր։ Իսկ Դավիթը, որ նմանատիպ կարգավիճակ ուներ, նույն կարգավիճակ ուներ և նմանատիպ և ավելի վատ մեղքի մեջ ընկավ, Երկրորդ Թագավորը 12:13-ում, և Դավիթը ասեց Նաթանին, «Մեղանչել եմ տիրոջ դեմ», և Նաթան ասեց Դավիթին, «Տերն է ներեց քո մեղքը, չես մեռնի»։ Սաղմոս 51:11-12-ում այսպես է ասում Դավիթի խոսքերը, «Դեմ մի գցիր ինձ քո երեսից, և քո սուրբ հոգին մի վեր առ ինձանից»։ Ուշադիր եղեք այս հետևյալ խոսքերին, որը մենք այդքան տենց բանի տեղ չենք դնում, բայց ինքը Դավիթի համար ինքան կարևոր էր, ինքան կարևոր, որ ասում է, «Դարձյալ տուր ինձ քո փրկության ուրախությունը»։ Մենք հասկանում ենք, որ Սուրբ Հոգին դեռ Դավիթի մեջ էր, կամ Դավիթի վրա էր, կամ Դավիթի հետ էր, ասում է, «Մի վերցրու»։ Ինքը հասկանում էր, որ վտանգ կա, որ Աստված կհեռանա իրանից, կթողնի իրան, ինքը աղաչում էր, ասում էր, «Մի վերցրու», բայց մի բան կար, որ ինքը կորցրել էր արդեն, փրկության ուրախությունը։ Ինչքանով ես քո փրկությունով ընդհանրապես երբ ես ուրախանում, կամ ինչքան ես ուրախանում, սա թեմայից դուրս, արդյոք ուրախանում ես քո փրկությունով։ Ամեն ինչ ուներ Դավիթը, ամեն ինչ, բայց իր համար այդ փրկության ուրախությունն էր կարևոր։ Եվ կամավոր հոգով հաստատիր ինձ։ Ռոմեացիս 2:29. «Այլ նա, որ ծածուկ հրեա է, և սրտի թրպատություն հոգով, և ոչ թե գրով, որի գովասանքը ոչ թե մարդկանցից է, այլ Աստվածանից»։ Ինչու, որտեղ սրտով ենք։ Սիրտդ ուղիղ պահիր Աստծո առջև, և մարդկանցից փառք մի փնտրիր, կարող է անարգեն, ծաղրեն, դավաճանեն, մատնեն, ծախեն և այլն, ինչպես որ Հովսեփին, միևնույնը, դու չես կորելու, և Աստված կորելու, և Աստված քեզ բարձրացնելու, ինչպես Հովսեփին բարձրացեց։ Համարձակ եղիր, և համարձակությունը կնպաստի, որ մարդկանց չնայենք, մեր համարձակությունը կնպաստի, որ մարդկանց չնայենք, և համարձակությունը կնպաստի, եթե սխալ ենք արել, մեղք ենք գործել, խոստովանենք, և ասենք մեղավոր ենք Աստծո առաջ, և եթե պետք է նաև մարդու առաջ, որտեղ դու համարձակ մարդ ես, քեզ համար կարևոր է Աստված, նրա հոգին, նրա փրկության ուրախությունը։ Համարձակությունը կնպաստի, որպեսի մարդկանց հակառակ գնաց, եթե պետք է, ներքին արժեքներով ապրես, ոչ թե արտաքին արժեքներով։
Վերջի խոսքը կարդամ Հովանու ավետարան 5:41, 43-44 խոսքերը, 5:41 եւ 43-44. Ես մարդկանցից փառք չեմ առնում, Հիսուս ասում է. Ես մարդկանցից փառք չեմ առնում, թեկուզ իրեն փառավորում են, բայց ինքը չէր որոնում այդ փառքը. Քեզ կբարձրացնեն, քեզ կորտնեն, քեզ կմեծարեն, բայց դու մի որոնիր դա. Ես իմ հոր անունովը եկա եւ ինձ չեք ընդունում. Եթե ուրիշը գա իր անունովը, նրան կընդունեք. Ինչպես կարող եք դուք հավատալ, որ իրարից եք փառք առնում եւ այն փառքը, որ միայն Աստվածանից է, չեք որոնում. Աստված քեզ կփառավորի, որտեղ իրեն փառավորումնին Աստված փառավորելու է։ Բայց եթե դու մարդկանցից ես փառք ձգտում, չես փառավորվի Աստծո։ Եվ ասո ստանդարտներին չես համապատասխանում։ Եվ Պողոս Առաքյալը ասում է Թեսաղոնիկեցիներին, որ մենք ձեր մոտ չեղանք մարդահաճությունով, չմնացինք ձեզ մոտ եւ չհաճեցրինք մարդկանց։ Մենք շողոքորթություն չարեցինք, ագահությամբ չվարվեցինք եւ մարդկանցից հարկ չփնտրեցինք։ Աստված, որ մենք էլ, որպես եկեղեցու անդամ լինենք, այսպես առավել ուրես, որպես ծառայողներ լինենք, այսպես ամեն։ Կաննենք եւ հարաբանենք մեր Տիրոջը։